Պահանջում եմ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, որովհետև ինքը ինչ եկել է իշխանության 2.5 տարուց ավել, համարյա 3 տարի մեր երկրի համար լավ բան կարելի ասել տեղի չի ունեցել եւ մենք կորցրեցինք Արցախի մեծ մասը, որը մեզ համար մեր պատմական տարածքներն էր, մեր սրբությունը կարելի ասել եւ ինձ հարազատ, մեր հարազատ հողը եւ ցանկանում եմ հենց հետ բերել եւ անպայման հետ ենք բերելու մենք ապագայում մեր հողերը։ Կոչ եմ անում հայրենակիցներից միանալ շարժմանը, որովհետեւ ժողովուրդը պետք է գիտակցի ինչ արհավիքի առաջ ենք մենք կանգնած։ Մենք նոեմբերի 11-ից այստեղ ենք եւ շարունակելու ենք գալ ցույցերին մինչեւ վերջին օրը, երբ որ որոշի Նիկոլ Փաշինյանը հրաժարական տալ։